Շայս տաղավարում մեր հյուրը Մեդիամաքս սպորտի խմբագիր Դավիթ Հալավերդյանն է, բարև ձեզ, պարոն Հալավերդյան։ Ավելի շատ խոսելու ենք Արմենիայի այս նախադեպ Արարատ Արմենիայի հաջողության մասին։ Փաստորեն Սաբուրթալոյին հաղթելու համար պետք էր նախ պարտվել Սաբուրթալոյին, որ հետո նոր հաղթել։ Իդեպ շատ քիչ մարդ կար, որ հավատում էր, որ Արարատ Արմենիան կարող է Թբիլիսիում հաղթել։ Առաջ խաղից հետո շատ քիչ մարդ էր։ Այո, ես այդ մարդկանցից մեկն եմ, որովհետև ես միշտ հավատում եմ հրաշքների և ուզում եմ հավատալ, որ մենք իսկապես երբևիցե կունենանք նման հաջողություններ։ Այստեղ ոչ միայն Արարատի և Սաբուրթալոյի դիմակայություններ, այլ դարավոր հայ-վրացական մրցակցությունը և վրացիների համար Արարատ Դինամո Թբիլիսի խաղը։ Եվ վրացիների համար ես շփվում էի վրացի լրագրողների հետ, գործընկերների հետ, իրենց համար հատկապես կարևոր էր, որ իրենք ոչ թե հաջորդ փուլ անցնեն, այլ հաղթեն հայկական թիմին, և զգացվում էր ընդհանուր առմամբ իրենց տրամադրվածությունը։ Առաջին խաղից հետո բավականին մեծամիտ մտքեր հնչեցին, կարծիքներ, այդ թվում նաև խաղացողներից Սաբուրթալոյի և Մարզիչից, և շատ ուրախ եմ, որ հայկական թիմը կարողացավ բոլոր այդ կարծիքները հերքել և ապացուցեց, որ ավելի ուժեղ է, քան մրցակիցը։ Քիչ առաջ, այստեղ գալուց առաջ դիտեցի ՊԵԿ-ի հրապարակած, պետական եկամուտների կոմիտեի հրապարակած տեսանյութը այն մասին, թե ինչպես են մեր խաղացողներին դիմավորում Բագրատաշեն սահմանակետում, դիմավորում էին կոնյակով, քաղցրավենիքով և ժպիտներով, դա իսկապես ինձ ևս շատ ուրախացրեց, որովհետև Հայաստանում ֆուտբոլը սիրում են և հատկապես սիրում են այն դեպքում, երբ որ լինում են հաղթանակներ։ Ընդամենը 5 տարի առաջ հայկական թիմերը դուրս էին մնում եվրոպական մրցաշարերից անմիջապես առաջին հենց խաղափուլում, պարտվելով առավելագույն թույլ թիմերի, քան այսօր Սաբուրթալոյի։ Այո, և առանձնակի հույս չկար, որ որևէ բան կփոխվի։ Հիմի տեսեք, առաջի խաղից առաջ սպասելիքները մեծ էին, չէ՞, շատերը ասում են մեր Արարատը ավելի ուժեղ է, քան վրացական Սաբուրթալոյ, շատերը չեն էլ լսել այդ անունը, որտեվ միշտ ասոցացվում է Դինամո Թբիլիսի, այդպես ինչեղ իշխոր անուններ ունեցող թիմերի հետ։ Այդ մեծ սպասելիքները մեծ պատասխանատվություն է նաև նշանակում, դա ինչ-որտեղ հոգեբանական լարվածություն, երբեմն դրա հետևանքը պարտություն։ Հենց բոլորը հուսախապվեցին, հույսերը կորցրեցին այդ ձեր ասած մեծ մասը, այդ հոգեբանական բեռը կարծես թե կորավ և Արարատ Արմենիան հաղթեց։ Կա այդպիսի հոգեբանական ինչ-որ գործոն այս երկու խաղերի օրինակով։ Ընդհանրապես մենք մեզ երկրպակուներից պետք է սովորել երկրպակել մեր թիմերին անկախ նրանից իրենք հաղթում են թե պարտվում։ Այսինքն դա պետք է լինի մի սիրո պատմություն, որտեղ նաև պարտությունները պետք է ներել։ Այլ խնդիր է, որ եթե թիմերը ցուցաբերում են հաղթանակի կամք և ցանկություն, ցանկացած երկրպակու է պատրաստել, եթե տեսնում է, որ մեծ նվիրվածությամբ են խաղում խաղացողները, ցանկացած երկրպակու է պատրաստ է իրեն դա ներել։ Եվ մենք տեսնում ենք, որ մենք հիմա արդեն ունենք իրավիճակ, երբ որ հայկական թիմերը ոչ հեշտությամբ, բայց հաղթահարում են առաջին 3 փուլերը և ընդամենը 1-2 քայլ է երբեմն մնում, որպեսզի նրանք հայտնվեն խմբային մրցաշարում։ Այս դեպքում 1 քայլ չէ Արարատ Արմենիայի դեպքում։ Այո, այս հաջողությունը բացառիկ է, մենք ակումբային ֆուտբոլում նման հաջողություն երբեք չենք ունեցել, և պետք է ասեմ, որ նույնը իդեպ վրացական ֆուտբոլը չի ունեցել նման հաջողություններ, և իրենց թիմերը երբեք հանդես չեն եկել խմբային փուլում, ոչ Եվրոպայի լիգայի, ոչ Չեմպիոնների լիգայի։ Հիմա սա շատ լավ նշան է նաև այն առումով, որ Արարատ Արմենիան ընդամենը նույնիսկ 1 տարի էլ չկա, ինչ ձևավորվել է, և այո, 1 տարի ընդամենը, իսկ Վարդան Մինասյանը ստանձնել է այս թիմի ղեկավարությունը 8 թե 9 ամիս առաջ, և արդեն մեծ ձեռքբերումներ ունենք։ Հիմա ամբողջացնելու համար ընդամենը ևս 1 քայլ է պետք։ Այդ քայլի մասին չթերագնահատելով Լուքսեմբուրգյան թիմին կարող ենք ասել, որ
հիմա այդ հաջորդ փուլ դուրս գալու հավանականությունը ավելի մեծ է, քան նախորդի ժամանակ Սաբուրտալոյին հաղթելու հավանականությունը։ Ես հասկանում եմ ինչու են, որովհետև Լյուքսեմբուրգ միանգամից հիմա էլի շատերը կասեն, թե Լյուքսեմբուրգ ես ուզում ասեմ, ինչով է պայմանավորված այդ թերագնահատումը Լյուքսեմբուրգի հավաքականի թույլ ելույթներով։ Իսկ ոմիս թիմ է, որը հասել է այս փուլի մինչև, չէ՞։ Վերջին շրջանում Լյուքսեմբուրգի հավաքականն էլ է հետաքրքիր ֆուտբոլ ցուցադրում և ունի տպավորիչ հաջողություններ, բայց այնուամենայնիվ մենք դեռևս շարունակում ենք կարծել, որ դա այն փոքր գաճաշպետություններից մեկն է, որտեղ ֆուտբոլը չի կարող հաջողություններ ունենալ։ Միջդեռ հենց անմիջապես Դուդելանշ թիմը դեռևս անցյալ տարի խաղում էր այս մրցաշարի խմբային փուլում, անցել էր 3 մրցակիցների և բավականին ագրեսիվ ֆուտբոլ էր ցուցաբերում, այնպես որ մի քանի օր առաջ նաև Վարդանի հետ եմ խոսացել, նա ասաց, որ թերագնահատել Դուդելանշին չի կարելի, այն իր մակարդակով ավելի բարձր է, քան վրացական թիմը և ունի միջազգային մրցելույթների բավականին լուրջ փորձ։ Ավելին ասեմ, ըստ վիճակագրության Դուդելանշը վերջին 27 պաշտոնական խաղերում չի պարտվել։ Իսկ Եվրոպայի լիգայի, այսինքն Չեմպիոնների լիգայի մրցաշարից դուրս է մնացել 2 ոչ ոքի խաղալով Մալտայի Վալետայի հետ, որը շատ ավելի բարձր մակարդակի թիմ է, բայց էլի չի կարողացել հաղթել Դուդելանշին։ Այսինքն մենք կարող ենք տեսնել, որ սա այնքան էլ հեշտ խնդիր չի, ինչպես կարող է թվալ, բայց մյուս կողմից նաև պարտավոր եմ նշել, որ մնացած բոլոր մրցակիցների, հնարավոր մրցակիցների մեջ Դուդելանշը երևի թե ամենահարմարն է, հարմարն է Արարատ Արմենիայի համար, և այս առումով կարծում եմ օգոստոսի 22-ին հանրապետական մարզադաշտը լեփլեցում կլինի և շատերը կգան աջակցելու Արարատ Արմենիային։ Մի քիչ ավելի ընդհանրացնելով հայկական ակումբային ֆուտբոլի թեման, տեսեք, Արարատ Արմենիան հաղթում է ԱԻԿ-ին, թեև դուրս մնաց ԱԻԿ-ի հետ ընդհանուր մրցապայքարից, Փյունիկը հաղթում է Յաբլոնեցին և Ալաշկերտը հաղթում է Ստյավային դրսում, թեև ներսում պարտվել է, այնուամենայնիվ որոշակի ցուցանիշներ են։ Կարող ենք ասել, որ հայկական ֆուտբոլի մենք արդեն որոշակի նոր ավելի բարձր մակարդակի վրա են գտնվում։ Այո, մենք կարող ենք վստահելուորեն ասել, որ ակումբային ֆուտբոլը Հայաստանում բավականին լուրջ աճ է ապրում, դրան նպաստում են նաև լեգիոներները, ընդ որում ոչ թե պարզապես լեգիոներները, այլ բավականին բարձր կարգի լեգիոներներ, դա նաև նպաստում է, որպեսզի հայկական ֆուտբոլում մրցակցության մակարդակը բարձրանա, և ես համոզված եմ, որ դա կդրդի նաև տեղացի ֆուտբոլիստներին պայքարել իրենց տեղի համար մեկնարկային կազմում, օրինակ Արարատ Արմենիայում գլխավոր մարզիչն է բազմիցս նշել, որ հսկայական մրցակցություն կա և չունեն իրենք հիմնական և երկրորդական կազմի խաղացողներ, այլ մշտապես ռոտացիայի սկզբունքով և կախված նրանից, ով է գտնվում այդ պահին լավ մարզավիճակում, հենց այդ խաղացողներն են դուրս գալիս խաղադաշտ։ Ես պարզապես հույս եմ հայտնում, որ հետագայում մենք կտեսնենք ավելի շատ հայաստանցի խաղացողներ, հայ խաղացողներ այդ մեր առաջատար թիմերում։ Մենք նաև անցյալ տարի ունեցանք բացառիկ դեպք, երբ որ համարյա մինչև վերջ մի քանի թիմ պայքարում էր ոսկե մեդալի համար, նաև երկրորդ և երրորդ տեղերի համար, վերջին տուրում պարզվեց չեմպիոնը, նման բան շատ վաղուց չէր եղել, իսկ արդեն մեկնարկած առաջնությունում մենք տեսնում ենք, որ համարյա բոլոր խաղերը անցնում են լարված մրցապայքարում և բոլոր թիմերը ձգտում են գոնե մրցանակային տեղ։ Հուսանք Արարատ Արմենիան կհայտնվի խմբային փուլում, սա բացի հաճելի էմոցիաների, զգացողությունների, չգիտեմ, նաև որոշակի առումով վարքանիշի հայկական ֆուտբոլի բարձրացումից, էլ ինչ է տալիս մեզ, մեր թիմերին, գումարային ինչ-որ նաև չէ։ Սկսենք ամենակարևորից, ֆինանսականից, շատ լուրջ յուրաքանչյուր հաջորդ փուլ անցնելու համար թիմը բավականին լուրջ գումար է ստանում, և այդ գումարը ազդում է, կարելի է կարծել, որ թիմի բարեկեցության վրա, բայց ոչ միայն, որովհետև թիմը նաև
գումարներ է հատկացնում այդ գումարից մանկապատանեկան ֆուտբոլի զարգացման համար, այլ խնդիրները լուծելու համար ավելի լավ ֆուտբոլիստներ ներգրավելու վրա է ծախսում այդ գումարը։ Դրանից բացի բարձրանում է երկրի ռեյտինգը UEFA-ի սանդղակում, և դա նշանակում է, որ հաջորդ տարի ենթադրենք մեր թիմերը կարող են սկսել, գոնե թիմերից մեկը կարող է սկսել ոչ թե ամենանախնական փուլից, այլ ենթադրենք երկրորդ նախնական, ինչպես դա անում են այն թիմերը, որոնք ունեն մրցելույթների բավականին մեծ փուլ։ Եվս մեկ հարց, որ բոլորը հարցում են, թե ինչպես է ստացվում, որ հայկական թիմերը միշտ առաջին խաղը իրենց մոտ են անցկացնում, այն դեպքում, երբ որ բոլորը շահագրգռված են անցկացնել երկրորդ խաղը։ Բացատրությունը ևս այստեղ է։ Սովորաբար առաջին խաղը անցկացնում է այն թիմը, որը UEFA-ի ռեյտինգում ավելի ցածր տեղ է գրավում, և համակարգը իրենց հնարավորությունը տալիս այն թիմերին, որոնք ավելի մեծ փորձ ունեն, հանդես գալ երկրորդ խաղը իրենց մոտ, ունենալով լրացուցիչ առավելություն։ Բարեբախտաբար մեր թիմերը կարողանում են առայժմ այդ խնդիրը չեզոքացնել, բայց հետագայի համար ցանկալի կլիներ բարձր վարկանիշ ունենալով հանդեսվում, բայց ամենակարևորը, որ ինձ համար, որ ես ընդգծում եմ, դա այն մեծ ոգևորությունն է, նոր ասացի Պեկի մասին, բայց 3 ամբողջ Facebook-ներ թնդում, վարչապետը անդրադարձավ, բոլոր նրանք, ովքեր մի փոքր ֆուտբոլ գոնե սիրում են, հիմա համոզված եմ, անհամբեր սպասում են մեր թիմի հաջորդ խաղերին, և բնականաբար ակնկալիքները այն են, որ անցնելով հաղթահարելի խնդիր է, պետք է պարզապես տրամադրվել, չթերագնահատել մրցակցին, և անցնելու դեպքում մենք շատ հավանական է, որ կտեսնենք սեպտեմբերին, հոկտեմբերին, նոյեմբերին, կտեսնենք Երևանում շատ լուրջ թիմեր, առաջատար եվրոպական թիմեր, և հույս կունենանք, որ Արարատ Արմենյան կարող է նաև դուրս գալ խմբային։ Շատ կարճ վարչապետի խոսքից հիշեցումով ավարտենք մեր զրույցը 2050 թվականին, մինչև մեր մեգանպատակները սպորտային, այդ նպատակներից մեկը մեդալակիր դառնալ Եվրոպայի կամ աշխարհի, չգիտեմ, շատերը չեն կա այս ռացիոնալ ինչ-որ տար… Ինչու՞ չէ, ես նման դեպքերում միշտ բերում եմ Իսլանդիայի օրինակը… Այսինքն դուք տեսնում եք այդ ճանապարհը… Իհարկե, դա երկար ճանապար է, բայց անհաղթահարելի է, միշտ բերում եմ Իսլանդիայի և հյուսիսային Իրլանդիայի օրինակը, որտեղ ընդամենը 20 տարի առաջ դաշտերը կարտոֆիլի դաշտ էին հիշեցնում, և որևէ հույս, որ կարող է այդ հյուսիսային հատվածներում Եվրոպայի ֆուտբոլ զարգանա, ընդհանրապես չկար։ Իսկ այսօր գիտեք, որ Իսլանդիան ոչ միայն խաղում է ամենաբարձր մակարդակի մրցաշարերում, այլ նաև իրենք այդ հու գորալու հեղինակն են, որը նաև այսօր կիրառում էին, 3 կիրառում էին հայ երկրպագուների դեպ մոտ 300-ից 400 հոգի հայեր, և նրանք իրենց աղմուկով կարողանում էին լրացնել վրացի երկրպագուներին։ Ես 3 դիտել եմ ինտերնետով, և ամբողջ ընթացքում միայն լսում էի մեր երկրպագուների ձայնը։ Այնպես որ իհարկե դա երկար ճանապարհ է, բայց ճիշտ ծրագիրը ճիշտ իրականացնելու դեպքում դա հնարավոր է իրականացնել։ Վերջին նախադասությունը, և դրանով ավարտեմ, հարկավոր է որքան հնարավոր է շատ ֆուտբոլային դաշտեր։ Շնորհակալություն։ Մեր հյուրը մեդիա սպորտի խմբագիր Դավիթ Հալավերդյանն էր։